բնութագրում առվաղ առավոտից երկու դիրող իրավիճակը դատարանների հետ կապված։ Ես կսպասեմ վարչապետի հայտարարությանը։ Կներեք, ես սպասում եմ, որ դատարանները առվաղ առավոտից շրջափակված են։ Ես չեմ ուզում գնահատական տալ, սպասում վարչապետի հայտարարությանը։ Բայց նախարարի կարծիքը, որպես նախարար չեմ, հիմա չեմ ուզում այդ մասին կարծիք հայտնել, ուզում եմ սպասել վարչապետի հայտարարությանը։ Կարծիք կա, որ դատարանները շատերը մեղադրում են կոռումպացված լինելու մեջ, չեն արտահայտում, ասա ժողովրդի շահին ինչ կարող եք ասել։ Դա պիտի ժողովրդից հարցնել, մեր մարդկանցից, ովքեր կապ ունեցան դատարանի հետ։ Դուք ինչ եք կարծում։ Ես կարծում եմ, որ դատարանների բարեփոխման, այդ համակարգի բարեփոխման շատ լուրջ խնդիր ունենք եւ պետք է դա օր առաջ իրականացնենք։ Ներողություն, ես ասում եմ, այս եղանակով պետք է իրականացվի շրջափակման եղանակով, փոխեք սրան, իվերջո ձեր այո կամ ոչ, ես պատասխանեմ։ Այո, կամոչ, ներեցեք, հիմա կսպասեմ վարչապետի հայտարարությանը։ Ես կարծում եմ, որ այս տարբերակը, այո, տարբերակներից մեկը կարող է լինել։ Շնորհակալություն։